ինչի վրա կառուցվում մեր կյանքը, մեր հոգևոր կյանքը։ Թեմայի անունը անուշահոտ պատարագ։ Մենք պետք է շատ կարևոր է որ հասկանանք Աստված ինչ է կամենում մեզանից, ամեն մեկիցս։ Հավատացեք, մենակ մենք չի, որ գասենք ասում ենք Աստված ջան, մենք փրկության կարիք ունենք, ինքը տվեց, Սուրբ Հոգու ենք ուզում, Սուրբ Հոգին տվեց, հետո աշխատանք չունենք, աշխատանք տվեց, հետո պաշտպանությունը տվեց, protection-ը տվեց, աշխատանքը կամ ուրիշ բաները կամ ընտանիքի մեջ խաղաղություն չկա, աղոթում ենք, խաղաղություն տվեց։ Բաներ կա, որ ուզում ենք Աստծուց, խնդրում ենք եւ դա շատ լավ է, դա շատ նորմալ է։ Ցանկացած տան մեջ երեխեքը պետք է իրանց ծնողներից խնդրեն։ Կան որևիցե բան խնդրեն, ամեն ինչ կարող են խնդրել։ Եվ իրանք չեն ասում, չէ, ես չեմ ուզի մամայիցս որևիցե ինչ որ շոր կամ կոշիկ կամ փող կամ ուտելիք, նորմալ չի, չէ։ Նույնպես էլ ցանկացած Աստծո երեխա պետք է Աստծուց խնդրի ինչի կարիք ունի։ Հիսուսը քանի որ երկրի վրա էր, ինքը շատ էր այդ մասին ասում։ Ասում էր խնդրեցեք եւ կտրվի ձեզ։ Ուրիշտեղ ասում է իմ անունով ինչ որ խնդրեք հորից, հայրը կտա ձեզ, միջև մա չեք խնդրեք, խնդրեցեք եւ կտրվի ձեզ։ Եվ շատ համար են, բայց ասում է խնդրեցեք հավատքով, ինչ որ հավատքով խնդրեք, կառնեք, կստանաք, ինչ որ հավատքով խնդրեք։ Կան մարդիկ քրիստոնյաներ ասում են, ես չեմ ուզում Աստծուն անհանգստացնեմ իմ կարիքներով։ Դա շատ կրոնական է հնչում, դա աստվածաշնչյան չի, դա չի համապատասխանում Աստծո խոսքին։ Այդ դեպքում խնդրեմ կլինի քո Աստծո միջև, որ մարդը ասում է, ես մենակ հոգևոր բաներ եմ խնդրում, դա ճիշտ չի։ Մենք չենք տեսնում Աստվածաշնչի մեջ, որ մենակ հոգևոր բաներ պետք է խնդրեն, որտեղ Եփեսացի 5:20 համար ասում է ամեն ժամանակ ամեն բանի համար գոհացեք Աստվածանից, թե հոգևոր, թե նյութական, թե այլ ամեն բան, չէ որ Հիսուսը եւ որ անապատում մի քանի օր իր մոտ եկել էին խոսքը լսելու եւ ժամանակը շատ երկար տևեց եւ ինքը տեսա որ մարդիկ սոված էին հրաշք կատարեց, չէ, կերակրեց 5 հացով 2 ձկով կերակրեց, այսինքն տես Աստված մտածում է նրանց ֆիզիկական մասին էլ։ Մի մտածի Աստված անտարբեր, Աստված մենակ մեր հոգևոր սպիրիչուալն է ուզում։ Պետք չի ընկնել կրոնական ծայրողության մեջ։ Յանի մարդիկ կան այդ տեսակ, որ դիրք են բռնում, ուզում են շատ հոգևոր Երևան, սպիրիչուալ էր, բայց չի բռնում խոսքը։ Աստված հաճույք հաստանում, եւ որ իրանից խնդրում ենք։ Աստծուն դուր է գալի, որ իրանից խնդրում ենք մենք։ Ու ինքը ուրախանում է, որ տալիս է։ Դու չես ուրախանում, որ քո երեխուն տալիս ես, որ ինքն էլ ուրախանում է, ավելի ես ուրախանում։ Եվ Հիսուսն էլ ավետարանների մեջ ասում է, խնդրեցեք եւ կտրվի, որ ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Պարզ ասում է, խնդրեք, միջև մա չեք խնդրե, իմ անունով հորից կտա, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ լինի։ Եվ դա վերաբերում է թե հոգևոր բաներին, թե ֆիզիկական բաներին։ Հասկանում եք։ Եթե նա Աստված է, դու նրան չես անհանգստացնի։ Եթե դու հավատում ես նրան, որ նա ամենակարող Աստված է, ուրեմն քո խնդրելով չես անհանգստացնի նրան։ Չես ասում, չեմ ուզում զբաղեցնեմ Աստծուն։ Երբ տեսար, ոնց հասկացար, ուրեմն սահմանափակ է քո մեջ։ Չեմ ուզում անհանգստացնեմ փոքր կարիքներով։ Աստված ամեն մի փոքր բանով հետաքրքրված է մեր կյանքի։ Եթե ես շատ ուշադիր եմ իմ երեխեքին, ասենք, եղե փոքրուց, ամեն մի մանրուքը իմ համար կարևոր է։ Որքան ավելի Աստված, Հիսուսը ինքն է համեմատում, ասում է, եթե դուք ծնողներ եք, հայր եք, մայր եք, եւ լավ բաներ կարաք տալ ձեր երեխեքին, որքան ավելի երկնավոր հայրը կտա ձեզ, որքան ավելի դες համեմատություն անում, ավելին կտա։ Ամբողջը մենք տեսնում ենք, որ ավետարանը մեջ Հիսուսը առաջարկում է, որ խնդրեն իրանց, աղոթք անեն, հորից խնդրեն։ Պետք չի շատ սուպեր հոգևորի պես մեզ պահենք։ Չի համապատասխանում խոսքին։ Բայց կա դրա մյուս կողմը, որ կա բաներ էլ, որ Աստված է մեզանից ուզում։ Հասկանում եք, որտեղ փոխհարաբերությունը, չէ, relationship-ը երկու կողմանի է լինում։ Ճիշտ է, նրա սերը անկողմնակալ է, ասենց անշահախնդիր է, unconditional սեր ունի։ Կապ չունի մարդը կարձագանքի, թե չէ, ինքը իր սերը ցույց է տալի, ինքը իր փրկությունը առաջարկում է, իր օրհնությունը բերում է։ Բայց որպես իրան հետևողներ, որպես իր հետևորդներ, Աստված էլ մեզանից ունի բաներ ուզելու, ճիշտ է թե չէ։
Ու շատ կարևոր է, որ մենք հասկանանք, ինչ է Աստված ուզում ամեն մի հավատացյալից, ամեն մի քրիստոնյայից, ինչ է ուզում։ Մտածեք, ես չեմ հիմա ուզում ասեմ, որ դուք մտածեք։ Ինչ է ուզում Աստված մեզանից։ Սա ճիշտ հավատքն է։ Սրա վրա է կառուցվում ճիշտ փոխհարաբերություն Աստծո հետ։ Դու չես կարա մեկի հետ ընկերություն անես, որ մենակ դու գնում ուզում ես։ Մի բան էլ դու ես տալի, չէ՞։ Ամեն մարդ մի շնորհք ունի, ամեն մարդ մի հնարավորություն, մի տաղանդ ունի, կամ ասեմ կարող ֆիզիկական հնարավորություններ չունենա, բայց իր խելքով, մաթեմատիկայով, չէ՞, խորհուրդներով, այն մեկը կարող է մատերիալ ձևով է կարող, ամեն ընկերությունը դա է։ Պատկերացրու երկու ընկերներ, մեկը միշտ այն մեկին զանգում է, գնում է մենակ նրա համար, որ իրան բան է պետք։ Ու տես տարիներով, չի կարա, չէ շարունակի, մի տեսակ հետո էլ այն մի ընկերը, որ այս մեկից բանը ասում է դու, ես գիտեմ, որ դու, ասենք, ֆիզիկայից շատ լավ հասկանում ես, ինձ պետք է այս բանը, ու նա չի օգնում, չի կարա շարունակվի այտենց։ Այսպես էլ մեր եւ Աստծո փոխհարաբերությունը իսկական հավատացյալները, իսկական Աստծուն հետևորդները պետք է հասկանան, որ իրանք այո, պետք է խնդրեն Աստծուց, բայց իրանք էլ ունեն բան տալու Աստծուն։ Եթե դա չկա, ուրեմն այդ հավատքը մեռած է։ Առաջինը մենք դրանով ենք չափում, առանց դրա մենք չենք կարա վստահ լինենք, որ մենք ճիշտ Հիսուսի հետևորդ ենք, եթե մենք մի բան չենք տալի իրան։ Դա կարա լինի հոգևոր բաներ, դա կարա լինի ֆիզիկական բաներ, մատերիալ բաներ, դա կարա լինի ինչ-որ մի բանից հրաժարվել, մեր ինչ-որ սիրած հոբին թողել, դա կարա լինի մենք էլ ավելի շատ աղոթքի ժամանակ տանք Տիրոջը, աղոթ կանենք մարդկանց փրկության համար, դա կարա լինի մեր ծառայությանը նվիրվելը, շատ բաներ կարա լինի։ Կարա լինի, որ Տեր ասի թող Աստված Աբրահամին ասեց դուրս արի քո երկրից, քո հորտանից, քո ազգականներից եւ գնա այն երկիրը, որ քեզ կասեմ, եւ Աբրահամն էլ հնազանդվեց եւ գնաց։ Որտեւ հավատքը, մյուս բառերով ասած, հավատքը դա արտահայտում է հնազանդությամբ։ Եվ Աբրահամը տվեց իր նվիրվածությունը, եւ տեսանք հետագայում Աստված օրհնեց, նրան տվեց զավակ, որ չէին ունենում զավակ, եւ մեծ ազգ առաջացավ նրանից, եւ այդ ազգի մեջ եկավ Հիսուսը, եւ Հիսուսը աշխարհի փրկիչ դառավ այդ ազգի միջոցով։ Այդ մի մարդը հնազանդվեց, մի բան տվեց։ Եվ եկավ մի պահ, որ Աստված Աբրահամից ուզեց իր որդին, ասես քո միածին որդին տուր ինձ, այդ որդին էլ էր Աստված տվել։ Այն ինչ որ տվել էր Աստված, հետո ասեց տուր ինձ, զոհաբերություն արա։ Իհարկե ցանկացած ծնողի համար դա շատ դժվար էր, բայց Աբրահամը դարձ որտեղ Աստծուն սիրում էր, բայց Աստված ստուգում էր նրա հավատքը։ Ասում է հիմա իմացա, որ դու հավատում ես ինձ քո ամբողջ սրտով եւ ինձանից առավել ոչ մեկ չկա քո համար։ Աստծո ուզածը այդ զոհը չէր, որ Աբրահամը աներ, այլ Աստծո ուզածը նրա սիրտն էր։ Եկեք հայտնաբերենք, խնդրում եմ ամեն մեկս, ինչ կա մեր կյանքում, որ Աստված մեզանից կամենում է, վերցնում է, ուզում է վերցնի։ Առանց դրա չկա ճշմարիտ նվիրվածություն, Աստծուն հետևել։ Խնդրում եմ, մենք կրոնական ենք դառնում։ Եվ որ մտածում ենք, ասենք, ոքի ոչի բանում ենք, որ լսեցին քարոզը, սենց կարդացին, գնացինք, բայց ինչ է ուզում Աստված։ Մեր կյանքը էդի զոհա, հավատացյալի կյանքը զոհաբերության ճանապարհը։ Հռոմեացի 12:1-2 համարներ ասում է. ձեր անձերը կենթանի զոհ բերեք Աստծու առաջ, կենթանի զոհ։ Բայց ամեն մեկի մոտ դա մի ձևով կարա դրսևորվի, ամեն մեկի մոտ դա մի ձևով կարող է արտահայտվել։ Եկեք հիմա աղոթ կանենք, այս պահին մի քանի րոպե նստած ոնց որ կաք։ Ու ասենք Տեր, ինչ կա իմ կյանքում, որ դու կամենում ես ինձանից, որ ես կատարեմ։ Տամ քեզ։ Իմ ժամանակը, որից եմ զբաղմունք, իմ կյանքը քեզ ծառայելու հարց տվեք Աստծուն, կամ որևիցե մի մեղք կամ մարմնական ցանկություն, որ գերել է ինձ, որ պետքա դա թողնեմ, որ ես ամբողջությամբ ինձ քեզ տամ։ Սա է ճիշտ Քրիստոսին հետևելու կյանքը։ Նայեք, պարտադիր չի դա շատ ինչ-որ վատ մեղքեր լինեն։ Կարա լինի օրինակ հաղորդումներ, որոշակի հաղորդումներ, շոուներ, որ մարդը նայում է, բայց այդ շոուների միջոցով իր այդ
հոգևոր կյանքը ավելի է վնասվում, ավելի է վատանում։ Ասում եք, ինչ իմաստ ունի, ես հիմա մի հատ շատ խորը ձեզ ինչ որ ուսմունք հիմա ուսուցանեմ, եթե մենք պրակտիկ չենք անում, չենք օգտագործում այն ինչ որ գիտենք։ Ո՞ւմ է պետք։ Աստված իր խոսքում ասում է դադարեցրու քո երգերից ձայնը, արդարություն արա եւ ես կընդունեմ քեզի։ Շատ կարևոր է որ մենք սովորենք այն ինչ որ լսում ենք, օգտագործենք, կիրառենք, պրակտիս անենք այդ ամեն ինչը։ Եվ այսօր ինչ որ խոսում եմ, սա պետքա պատճառ լինի, որ ամեն մեկի կյանքում մի բան փոխվի, հա։ Գիտեք, իմ կյանքը երբ է սկսել փոխվել ամեն անգամ։ Իհարկե, ամենաառաջի մեծ որոշումը, որ ես կայացրեցի, իմ կյանքը տվեցի Հիսուսին։ Վերստին ծնվեցի, իմ կյանքը փոխվեց 180 աստիճան։ Շատ բաներ փոխվեց, բայց ընթացքում, քան որ մեր միտքը դեռ նորոգված չի, հին ձևով է մտածում շատ անգամ։ Եվ չարը հին կյանքից հին բաներ է առաջարկում քեզ։ Մեջը փրկված ես դու արդեն։ Սուրբ Հոգով վերստին ծնված ես։ Բայց մտքեր է բերում, գայթակղություններ է բերում։ Temptation-ը այդ տեսակ գալիս, որ դու գնաս նորից այն բաների հետևից։ Եվ շատ անգամ լինում է հաջողվում է չարին։ Եվ մենք ընկնում ենք, սայթակում ենք։ Բայց ես նկատել եմ, երբ է իմ կյանքում փոփոխություն է եկել, երբ եմ ես դրանք հաղթահարել, երբ որ ես որոշում եմ կայացրել։ Decision եմ կայացրել, որոշում։ Ես որոշում եմ, որ այս բանին ասում եմ ոչ, Հիսուսի անունով, Տեր, առաջինը այս ապաշխարում եմ, ասում Տեր ներիր, որ սխալ ուղիով եմ գնացել։ Ինչ որ ուղի չի հատուկ, ուղղակի բաներ, որ ինձ քաշել է հին բաների մեջ, որը խանգարել է իմ ու Աստծո փոխհարաբերությանը։ Որոշումներն է փոխում քո կյանքը։ Եթե հիշեք ձեր կյանքում շատերի մոտ դուք կտեսնեք, թե որոշումը ինչ մեծ ուժ ունի։ Որոշումը շատ մեծ ուժ ունի, decision-ը շատ մեծ ուժ ունի, բայց դու պետքա մի բան էլ գիտակցես, որ դա դու չես անում ամբողջությամբ քո ուժով չես անում։ Եթե մարդը չի գիտակցում, որ Աստծո ուժն է օգնում իրան հաղթահարելու, ու մարդը մտածում է իր ուժերով ամբողջությամբ, ինքը էլի կսայթակի։ Դրա համար սկզբից շատ կարևոր է, որ մենք ապաշխարենք, ասենք Տեր, ես ապաշխարում եմ, որ այստեղ քո ձայնը չեմ լսել, այստեղ չեմ հետևել, այստեղ քո կանչին չեմ արձագանքել, այս ծառայությունը չեմ արել նորմալ։ Կամ դու ինձ ասել ես, այս ընծանտուր, այս զոհաբերությունը դու ագահացել եմ, չեմ արել, կամ ասել ես գնա աղոթի չեմ արել։ Ես ապաշխարում եմ Տեր քո առաջ, եւ ես որոշում եմ կայացնում, որ սրանից հետո ինչ էլ որ ինձ ասես կատարեմ։ Կան մարդիկ ասում են, ես հələ Աստված կանչում է իրանց ծառայության, եկեղեցում ծառայելու կամ ավետարանի գործ անելու, մարդիկ ասում են, ես հələ չգիտեմ, չեմ ուզում, պատրաստ չեմ։ Դու տես չպետք է ասես։ Դու պետք է ասես Աստված ուզում է թե չէ։ Ամենակարևոր հարցը, որ մենք պետք է տանք, Աստված ուզում է, որ ես այդ գործը անեմ թե չէ։ Ես հասկանում եք, ոչ թե մենք նայենք, թե մեր մարմինը, մարմնական միտքը ինչ է ասում ես, այլ մենք տեսնենք Աստված ինչ է ասում է վերաբերյալ։ Այս սա է հաճելի զոհը, հաճելի պատարագը Աստծուն, անուշալ հոտ, իհարկե սա ոնց որ սկիզբն այն, ներածությունն է, ոնց են ասում։ Introduction-ն է, հələ այդտեղից եմ ես սկսում, հələ չեմ խորանում շատ։ Աստված ուզում է, որ ես դա անեմ, ոչ թե ես չեմ կարա։ Երբ որ Աստված կանչեց Մովսեսին գնալու փարավոնի մոտ, ինչ ասեց Մովսեսը Աստծուն։ Ասեց ես ով եմ, որ գնամ փարավոնի մոտ խոսալու, ես ով եմ։ Աստված ասում է ես եմ քո հետ, ոնց թե դու ով։ Հա դու ոչ մի բան ես, բայց ես եմ։ Ես եմ, ոնց թե դու ով։ Հետո ասում է Մովսեսը ես խոսալ չգիտեմ, ծանր լեզու եմ, միգուցե կակազող էր։ Ասում է ես եմ մարդուն լեզու տվող Աստված։ Գնա, հետո Մովսեսը ասում է բա որ ինձ չհավատան։ Աստված ասում է ձեռիդ այդ գավազանը գցի գետին, գցում է գետին օծ է դառնում։ Ասում է այս հրաշքը ցույց կտաս, հետո մի հատ ուրիշ հրաշք է տալիս։ Էլի Մովսեսը ասում է չեմ կարա, ես ով եմ որ գնամ փարավոնի մոտ։ Աստված մի քիչ ավելի խիստ է սկսում խոսալ արդեն իրան, որ Մովսեսը կասկածում է։ Բայց արդյունքում Մովսեսը եւ իր եղբայր Ահարոնը գնացին եւ Աստված հրաշքներ արեց Եգիպտոսի երկրում եւ Իսրայել ժողովրդին դուրս հանեցին այնտեղից տարան Քանանի երկիր եւ ազգ առաջացավ։
այդ ազգի մեջ եկավ Հիսուսը։ Տեսեք, եթե Մովսեսը հավատար իր կարողությանը, նայր իր կարողությանը, երբեք այդ ժողովուրդը գերությունից չէր դուրս գա։ Աստված է արողը։ Երբ որ Երեմիա մարգարեության առաջի գլուխը կարդում ենք, Երեմիան պատանի էր նույնիսկ, պատանի երիտասարդ մարդ էր։ Մեծահասակ չէր։ Եվ Աստված ասում է, ես քեզ ընտրել եմ ազգերի մարգարե լինելու։ Երեմիան ասում է, Տեր, ես խոսալ չգիտեմ, որտեվ երիտասարդ եմ դեռ։ Բավականաչափ դպրոց չեմ անցել։ Եվ Տերը ասում է, մի ասա, որ դու խոսալ չգիտես, ես եմ իմ խոսքերը քո բերանը դնելու։ Հասկանում եք ծառայությունը ինչ է, դա Տերն է անում քո միջոցով, դա մենք չենք։ Ամեն տեղ, որ մենք տեսնում ենք Աստվածաշնչի մեջ, Աստված ցույց է տալի իր զորությունը, իր շնորհքը, իր գրեսը։ Դրա միջոցով ենք մենք ծառայելու։ Ոչ մեկ իր եսով, իր ուժով, իր կարողություն, այո, մեր այս ֆիզիկական մարմինն է օգտագործում, բայց եթե մենք մտածում ենք, ես չգիտեմ ինչ հմտություններ, սկիլեր պետք է ձեռք բերեմ, որ նոր կարողանամ ծառայեմ, դա մենք սխալվում ենք։ Աստծո խոսքը ասում է, Աստված ընտրեց այս աշխարհի տկարներին, թույլերին, հետիններին, եւ նրանցով զորավոր բաներ արեց եւ ամաչեցրեց նրանց, ովքեր ինչ-որ բան էին իրանց կարծում այս աշխարհում։ Շեշտադրումը մեր եւ եսի վրա չի։ Շեշտադրումը Աստծո վրա է։ Աստված ուզում է, որ մենք հավատանք, ինչի համար եմ այս մասին ասում, որովհետև սրա պատճառով շատերը վախենում են մտնեն Տիրոջը ծառայության եւ կոչումից հրաժարվում, ասում են, ես ով եմ։ Ես էլ պատրաստ չեմ, ես չեմ կարա, ես ամաչկոտ եմ։ Ուրեմն դա շատ լավ առիթ է, որ դու քո ամաչկոտությունից ազատագրվես։ Էլի վերադառնամ Մովսեսին, Մովսես ասեց, ես ով եմ, որ փարավոնը, որովհետև դա Եգիպտոսի աստվածն էր համարվում, եթե ով ուզում եմ անամ։ Դա ի աստվածն է։ Ու Մովսեսը այնտեղ էր մեծացել ու շատ լավ գիտեր։ Բայց Աստված հասկացրեց Մովսեսին, այս ձևով կարծես դու չես որ գործելու ես, դա ես եմ գործելու։ Դու իմ ներկայացուցիչն ես։ Դու գնա այնտեղ, որտեղ կասեմ գնաս, դու արա այն ինչ որ կասեմ անես եւ ասա այն ինչ որ կասեմ որ դու ասես։ Աստված հասկացեց, որ ինքն է գործողը, շատ կարևոր է։ Դրա պատճառով շատերը չեն մտնում, վախենում են Տիրոջ կանչի մեջ։ Եվ դա զոհ է։ Եվ շատ կարևոր է, որ մենք հայտնաբերենք, որ ոլորտում է, որ կողմն է Աստված մեզ կանչում, որ ծառայենք։ Եթե դու ճիշտ տեղում չես, եթե դու անում ես մի բան, որ Աստված քեզ չի ասել, դու դա այդ պատարագը, այդ ծառայությունը, զոհը Աստծուն անուշահոտ չի լինի։ Գիտեք, երբ որ Նոյը իջավ տապանից, Ծննդոց 8:20-21 համարներում, Նոյը սեղան շինեց Աստծու առաջ, սեղան շինեց, զոհ բերեց եւ ասում է, Նոյը մի սեղան շինեց Եհովայի համար եւ առավ բոլոր մաքուր անասունից եւ բոլոր մաքուր թռչուններից եւ սեղանի վրա ողջակեզներ մատուցեց։ Ողջակեզը գիտեք որն է։ Սախ ոնց որ իրանց իհարկե սկզբից մորթեց, դրեց եւ ամբողջովին այրեց։ Եվ Տերը անուշ հոտը հոտոտեց, տեսեք ինչ է գրած։ Տերը անուշ հոտը հոտոտեց եւ Տերը ասեց այլևս չեմ անիծի երկիրը մարդու պատճառով։ Գիտեք, երբ որ մի բան այրում է մարդան, չէ, այրվում է, վառվում է, դրա անուշ հոտը որն է, վառածի, խանձածի հոտ պետք է գա, չէ։ Տհաճ։ Բայց ասում է Տերը անուշ հոտը հոտոտեց։ Տերը նայում է դրա հոգևոր իմաստին։ Տերը նայում է այդ մարդը ինչ սրտով է դա անում, որովհետև դա իրոք զոհ էր, տապանից հելան ու երկրի բոլոր կենթանիները բոլորը մեռած էին, մարդիկ եւ կենթանիները, եւ լինելով այդ տեսակ, ոնց որ ասած, սուղ վիճակի մեջ, ունենալով շատ քիչ կենթանիներ, ընտանի կենթանիները, մաքուր կենթանիները, որ շատ քիչն էին, ամենքից 7 հատ էր վերցրել։ Հենց այդ կենթանիներից բերեց զոհ, չափսոսած։ Աստված չասեց իրան որ անի, ինքը իր սրտից ասեց ես դա անելու եմ եւ դու գիտեք այդ գարի զոհը դա Հիսուսի սիմվոլն էր, Հիսուսի խորհուրդն էր։ Դա փոխաբերական իմաստ էր եւ ասում է դրանից Աստված անուշ հոտ առավ։ Որտեւ Աստծո ուզածը արեց նա։ Շատ կարեւոր է որ մենք դա գիտակցենք եւ մենք զոհենք մեր կյանքում այն ինչ որ Աստված է ուզում, այն ինչ որ Աստծուն անուշ հոտ կպատճառի։ Հա։
Չէ, ամեն օր երբ որ մենք դուրս ենք գալիս, ես ին վրա այդ փչում եմ, չէ, պարֆյումը ես փչում եմ։ Ճիշտ է, ես հոտը չեմ առնում, հոտառություն չունեմ, ճիշտ ասած։ Բայց հավատքով եմ փչում։ Հավատքով։ Ու իսկապես ես հոտը չեմ առնում, փոքրուց չունեմ հոտառություն։ Եվ դա ինձ ստիպում է, որ ես ավելի մաքուր լինեմ, մտածելով, որ հանգարց մեկը սխալ հոտ չառնի, ավելի շատ լավ պարֆյումներ փչեմ, ընտրում եմ ամենալավ մասնագետին, ով որ դրանից լավ է հասկանում, Էսթերին։ Ասում իմ համար այդ պարֆյումները ընտրի Էսթեր, այդում ամենաանտիրներն է ընտրում, Էսթերը, Մարիամը կամ Աննան, բերում է, ես այդ հոտը չեմ առնում, բայց այնքան եմ վստահում, որ երբ որ փչեմ, թեև ես չեմ առնում, մարդիկ այդ լավ հոտը կառնեն, այդ ինչ եմ հավատքով փչել, հասկանում եք, մի բան որ չես տենում, չես զգում, ու այդպես էլ են զոհը, որ մենք բերում շատ անգամ մենք չենք զգում, չենք տեսնում, Աստված ինչ է ասում, ոնց է արձագանքում, մենք դա հավատքով ենք անում, քան որ մենք ֆիզիկական մարմնի մեջ ենք ապրում, Աստված այնտեղ է, բայց իր խոսքի միջոցով մենք վստահում ենք իր խոսքին, ոնց որ ես Էսթերին եմ վստահում իր զգացողություններին, իր համի հոտի, ոնց որ այդ հոտի բանին, այնպես է մենք վստահում ենք Աստծո խոսքին եւ մենք բերում ենք իրան զոհեր, ծառայություններ, որ դա անուշ հոտ է իր առաջ բարձրացնում։ Դու մեկի հետ շատ մոտիկություն կանես, եթե իր վրից վատ հոտ է գալիս։ Ասենք տարին մի անգամ է լողանում, մի անգամ է եղունգները կտրում, երկու անգամ է սանրվում տարին, կամ գալիս է եկեղեցի, օրինակ ձեռերը բարձրացնում է փառաբանություն, սաղ կողքից ընկնում են զորությունից։ Ոչ թե զորությունից, այլ այդ հոտից։ Ճիշտ է, չկան այստեղ այդպես մարդիկ, փառք Տիրոջը։ Բայց եղել է դեպքեր։ Դեպքեր եղել է, որ մարդը ավելի լավ է, որ ասում է, կողքին ասում է, թևերը բարձրացու, ձեռները բարձրացու փառաբանի, ինչ ես դες կանգնել բանի պես, մոմի պես, թևերը բարձրացում է, հետո ասում է լավ, իջացրու։ Որտեղ մի քիչ է որ պայեր կանգնեին, բայց ոչ թե զորությունից, այլ այդ հոտից։ Ոչ մեկին հաճելի չի, շփվի մարդկանց հետ ումից անդադ վատ հոտեր է գալիս։ Բայց որ լավ հոտ է գալի, ես իմ վրա լավ հոտ եմ փչում միշտ։ Կբերես, այդտեղ մի հատ բաների բերեմ։ Ոնց է կոչում ջիվինչի։ Հենց անեմ, որ ավելի ինձ ընկերանակ։ Ես թեև հոտ չեմ առում, բայց կարող է մի քանի ամիսը մեկ Աստված իմ հոտառությունս բացի։ Ասես ինչ ընդ իր հոտա, ու գնա նորից։ Այդտենց լինում է ուշ։ Ինչքան հավես է, չէ, որ մարդու կողքին լինես, օրինակ Ալինայի հետ մեկ որ գալիս ենք, մեքենայով կամ գնում ենք եկեղեցի, ասում, «Վայ, ինչ լավ հոտեր է ձեր վերեքից գալի»։ Չէ, այդպես մարդը միշտ կձգտի այդպես մարդ։ Մեքենան մաքուր, չէ, ճիշտ է։ Մի հատ ավելորդ բան չես գտնի, սիրուն, հաճելի է։ Այս օրինակը ինչ եմ արում, իմ համար չեմ ասում։ Այդպես էլ Աստծուն հաճելի է այն մարդկանց հետ, ումից որ այդ անուշ բուրմունքը գալիս է ոչ թե ֆիզիկական, այլ այդ զոհի բուրմունքն է դա։ Որ բոլորը կգնային ինչ-որ փարթի, չգիտեմ ինչ, բայց դու այդպես Տիրոջը ծառայելու։ Զոհը իր մեջ ունի բուրմունք, անուշ հոտ, ոնց որ ստեղ կարդացինք, ասում է, եւ սեղանի վրա ողջակեզներ մատուցանեց, զոհերը մատուցանեց Նոյը, եւ Տերը անուշ հոտը հոտոտեց, որտեղ դա սրտից է գալի այդ անուշ հոտը, այդ նվիրված սրտից է գալի այդ անուշ հոտը։ Եթե սիրտը Նոյը իր չդներ այդ իր արածի մեջ, Տերը չէր հոտոտի։ Տերը սրտին անում, որովհետև որտեղից գիտեմ, որովհետև 5 տակարանում տեղեր կար, երբ որ Իսրայելի ժողովուրդը այդ զոհերը բերում էին, Աստված ասում է, «Դադարի քո զոհերը ու քո երկերի աղմուկը ես զզվում արդեն ձեր զոհերից»։ Պատկերացնում եք, զզվում ձեր զոհերից, ինչի, որովհետև արդարություն չեք անում։ Եվ այդ զոհերն էլ ձևական է արդեն դառնում։ Բայց որ քեզ նվիրում ես Տիրոջը, իր խոսքով ես հետում եւ իրան ես ծառայում, անենց անուշ հոտ առում քեզնից Տերը, որ քո կողքից չի ուզում հեռանա, այլ ոնց որ այն մարդիկ
Չեն ուզում հեռանան այն մարդկանց կողքից, ովքեր որ անուշ հոտով են արձակում, հասկանում եք։ Եկեք անուշ հոտ արձակող լինենք։ Նաև այդպիսի մի համար կա նոր կտակարանում, Պողոս առաքյալը ասում է, մենք Քրիստոսի անուշ հոտն ենք։ Երկրորդ Կորինթացիս 2:15 ասում է, որովհետև մենք Քրիստոսի անուշ հոտն ենք Աստծո առաջին, հասկացաք։ Աստված մեր վրից անուշ հոտ է առնում, որովհետև մենք Քրիստոսի անուշ հոտն ենք Աստծո առաջին, փրկվածների մեջ եւ կորածների մեջ։ Մենք հոտ ենք արձակում, մի հոտ, որը ֆիզիկապես չի կարա լինի, բայց շարունակությունը հետաքրքիր բան է ասում է։ Ոմանց համար մահվան հոտ դեպի մահ, եւ ոմանց համար կյանքի հոտ դեպի կյանք։ Ոմանց համար այդ հոտը ծառայում է դեպի մահ, այսինքն մենք գնում ենք հոտը որն է, այն որ մենք գնում ենք, խոսում ենք, կիսվում ենք մեր հավատքից։ Ոմանց համար դա կյանքի հոտ է, ովքեր որ բաց են, ովքեր որ ընդունում են, դա օրհնություն է գալի այդ հոտը իրանց համար։ Իսկ ոմանց համար մահվան հոտ, այսինքն ովքեր որ մերժում են, դա իրանց օգուտ չի տալի, այլ մի բան է վնաս է տալիս։ Բայց մենք տեսանք այս խոսքի մեջ, որ ասում են մենք Քրիստոսի անուշ հոտն ենք Աստծո առաջ։ Էլի համարներ կա, հետո մյուս ծառայություններին Աստծո կամքով ես կխոսամ այդ մասին։ Սա ինչի համար եմ ասում։ Դա ձգում է, դա հաճելի է, դա ձգողականություն է առաջացնում։ Այլ որ մենք իսկապես ապրում ենք այնպես, ինչպես անուշ հոտն ենք Աստծո առաջ, Աստված մեր հետ է քայլում։ Հիսուսը ինչի ասեց, Հայրը միշտ ինձ հետ է, որտեղ ես միշտ նրա առաջ հաճելի բաներ եմ անում, միշտ։ Փաստորեն որդի լինելը մենակ բավական չէր։ Դեռ պետք էր Աստծո առաջ հաճելի բաներ էլ անել։ Եվ որն էր այդ հաճելի բանը, սիրո մեջ ապրելը։ Եվ առաջի Հովհաննես 3:20-21 համարներն ասում են, ինչ որ խնդրում ենք, առնում ենք, որտեղ նրա պատվիրանները պահում ենք եւ նրա առաջին հաճելի բաները անում ենք։ Տեսեք, հաճելի բաներ, երբ որ մենք հաճելի բան ենք անում, այդ հաճելի բանը հաճելի հոտ է արձակում։ Այնպես չէ, այն մարդիկ, ովքեր հաճելի բան չեն անում, Աստված ամբողջովին թողում է։ Աստված շարունակում է մնալ նրանց ներսում։ Ներսում է մնում։ Բայց դրսում չեն զգում իրանք, որտեղ օծություն կա ներսում եւ օծություն կա դրսում։ Տարբերությունը գիտեք որն է։ Եվ որ յուղը ամանի մեջ, անուշահոտ յուղը, տեսեք, այս պարֆյումը ամանի մեջ է, դու հոտը չես զգա։ Նա միշտ այնտեղ է, բայց նա օգուտ չի տա միջև դա դուրս չգա։ Սուրբ Հոգին մեր մեջ է մնում, եթե մենք սխալ գործեր ենք անում, եթե մենք նեղացնում ենք Աստծուն հաճելի ձևով չենք ապրում, Սուրբ Հոգին մեր մեջ փակված մնում է։ Եվ այդ պարֆյումը իր այդ զորությունը, այդ օծությունը չենք վերապրում, բայց եթե մենք իրան հաճելի ձևով ենք ապրում, ոնց որ Հովհաննեսն է ասում, այդ զորությունը դրսևորվում է, այդ հաճությունը դուրս է գալի մեր մեջ։ Մի կին կար, որ ազնիվ նարդոսի թանկարժեք յուղ ուներ, բերեց կոտրեց Հիսուսի վրա լցրեց եւ անուշ հոտը տարածվեց ամբողջ տան մեջ։ Մարդիկ ասում են, ինչի չվաճառեցին տանք աղքատներին։ Հիսուս ասեց, հանգիստ թողեք այդ կնոջը, նա մի բարի գործ արեց իմ վրա։ Աղքատները միշտ է ձեր հետ կան, բայց ես միշտ ձեր հետ չեմ, նա իմ թաղման համար ինձ օծեց։ Մարդիկ ափսոսում էին մի բան, ինչ որ նա Հիսուսի համար արեց։ Ինչ էլ Հիսուսի համար անես, ափսոս չի։ Դա մենակ անուշահոտ է արձակելու։ Անուշ հոտ ատ գալու, հասկանում ես, որ դու ծառայում ես, այ դու թույլ ես տալիս, որ այդ քո մեջի Սուրբ Հոգու բուրմունքը, օծությունը, anointing-ը դուրս գա, կպնի մարդկանց, բժշկի, փոխի, դու այդում ես մեկի տուն խաղաղություն ես դա։ Հավատացյալներ կան, որ գնում են մեկի տուն, կարող է կռիվ առաջանա, եթե այդ հավատացյալը Աստծո խոսքով չի ապրում, աղոթքի մեջ չի, Աստծո հետ շփում չունի։ Բայց խոսքը ասում է Երանի խաղաղություն անողներին, նրանք Աստծո որդիներ կկոչվեն։ Դու այդում ես մեկի տուն երկու բառ խոսում ես, խաղաղություն է գալ այդ տան մեջ, որտեղ օծությունը, anointing-ը մենակ ներսում չի, դա դուրս է գալի։ Այսօր որ ես աղոթում էի, ինչ էի ասում։ Օծությունը, anointing-ը։ Եթե չհելնի դա դուրս, այ հաջորդ կիրակի մենք լավ երգ ենք թարգմանել, օծությունը, որ մենք ունենք, դա դառնում պատճառ բժշկելու, հրաշքանելու, մեռելեր հարություն տալու։ Այ հիմա ես զգում եմ այդ օծությունը մեծացավ։ Այս թեմայը որ խոսում եմ մեծացավ, հիմա գալիս է ձեր վրա, ընդունեք այդ բուրմունքը Քրիստոսի, որը մեր մեջ կա, որ մենք հաճելի անձեր լինենք, եւ որ մենք սխալ չար մտքերին տեղ ենք տալիս, Աստծուն հաճելի ձով չենք դնում, այդ բուրմունք դադարում է, մենք այդ կափարիչը դնում ենք, փակում ենք,
Այս խոսքը ասում են Քրիստոսի անուշ հոտը պետք է լինենք։ Ոչ միայն դրսիներ, ասում են ներսիների, փրկվածների եւ կորածների մեջ։ Ոչ թե մենակ կորածների մեջ ձևական երևանք ման, բայց ներսում չէ, ոչ, ասում են փրկվածների եւ կորածների մեջ։ Ամեն տեղ մենք պետք է այդ անուշ հոտը լինենք։ Բայց անուշ հոտը գործելու համար պայմաններ կա, դու պետքա բաց թողես։ Եկեք կանգնենք աղոթքի։ Որոշում կայացրու, խնդրեմ, որպեսզի դու լինես Քրիստոսի անուշ հոտը, որպեսզի որոշում կայացնես Քրիստոսի անուշ հոտը լինելու, ասա Տեր, ես միշտ քեզանից ուզել եմ, բայց ինչ ես դու ինձանից ուզում, Հիսուս։ Ինչ ես ուզում, Տեր, որ մենք տանք քեզ, Հիսուս։ Մենք բերում ենք մեր սրտերը, մեր սիրելի Հիսուս։ Ինչ ես ուզում, որ մենք բերենք քեզ, Տեր Աստված։ Մեկին Տերը կասի քո ժամանակը, մեկին Տերը կասի քո ծառայությունը, մեկին Տերը կասի այս բանից հրաժարվի, մեկին կասի էսի սխալ ընկերությունն է, ես ուզում եմ թողես այս ընկերությունը։ Մեկին կասի այս զբաղմունքը, մեկին կասի ուզում եմ կարդաս, մեկին կասի ես ուզում էլ ավելի ծառայես։ Ինչ ես ուզում մեր Տեր։ Մեկին կասի այս մեկին օգնի։ Կամ անես բաներ, որ ես հիմա չնշեցի, բայց այս հարցը շշուտ տուր Տիրոջը։ Եվ քո ապրած այդպիսի կյանքը անուշ հոտ կարծակի։ Ինչպես որ Նոյը արեց եւ այդ Տերը անուշ հոտը ստացա, անուշ հոտ կարծակի։ Եվ հաճելի կլինի Տիրոջը։ Շնորհակալ ենք Տեր քո անուշ հոտը, որ մեր վրա է այսօր։ Օծությունը մեր մեջ է այսօր։ Քո ներկայությունը